Ողջույն սիրելի հետևորդներ, այսօր կպատրաստենք առանց շաքարավազի օգտակար և շատ համեղ կոնֆետներ։ Կկիրառենք շոկոլադի ջերմամշակման ճիշտ տեխնիկա, որի շնորհիվ շոկոլադը գեղեցիկ փայլ է ունենում։ Արմավների կորիզները հեռացնում ենք, փոխարենը տեղադրում ենք նուշ կամ կտրած ընկույզ և չոպիկով ամրացնում։ Զարդարելու համար մանրացնում ենք պիստակը և անցնում կոնֆետների պատրաստման ամենապատասխանատու փուլին, որից կախված է լինելու կոնֆետների փայլուն տեսքը։ Դառը շոկոլադի 2/3-ը խառնելով հալեցնում ենք գոլորշու վրա։ Միասեռ զանգված ստանալուց հետո վերցնում ենք գոլորշու վրայից։ Երբ հալած շոկոլադի ջերմաստիճանը հասնում է 40-ից 45 Ցելսիուսի, ավելացնում ենք շոկոլադի մնացած կտորները և խառնելով ստանում միասեռ զանգված։ Կոնֆետների պատրաստման վերջին փուլում նուշի և ընկույզի միջուկով արմավները թաթախում ենք շոկոլադի մեջ և ֆիքսում որևէ հարմարանքի վրա։ Ըստ ցանկության կարող եք զարդարել մանրացրած պիստակով կամ կոկոսի քերուկով։ Մի քանի րոպե անց շոկոլադը չորանում է և կոնֆետները պատրաստ են լինում։ Բացի անզուգական համը, շոկոլադի ճիշտ ջերմամշակման շնորհիվ կոնֆետները շատ գեղեցիկ փայլ են ունենում։